Աբովյան քաղաքի սպորտի եւ մշակույթի կենտրոնը համալրվեց լրիվ նոր ծառայողերով։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ջանքերով Հայաստանի ծառամարտի հավաքականը ստացավ 1 մրցումային հարթակ եւ 20 ծառայողի հավաքածու՝ 10-ական տղամարդկանց եւ կանանց համար։ Հավաքականի գլխավոր մարզիչ Փաշիկ Ալավերդյանը նշեց, որ սա շատ կարեւոր քայլ է եւ այսքանը այս պահի խնդիրների լուծման համար բավական է, իսկ մարզիկները իրենց շնորհակալությունը կհայտնեն մեդալների տեսքով։ Այսքան բավական է մեզ համար այսօր, բայց ընդհանրապես շատ է պետք, որպեսզի մարզիկները իրենց հետ չտան են, բերեն եւ այլ, բայց ամեն դեպքում այսքանի համար մեր երկրի համար շատ լավ է։ Գոհենք, շնորհակալ ենք, աշխատենք մեր շնորհակալությունը հայտնենք մեր մեդալների գույներով։ Մարզչի խոսքով ծանրամարտի միջազգային ֆեդերացիայի կողմից Տոկիո 2020-ի համար արտոնագրված Էլեկյո ապրանքանիշի մարզագույքը կծառայի 25-ից 30 տարի։ Նախքան մրցաշարերի մեկնարկը միջազգային մրցահարթակներում հայ ծանրորդները մարզվել են այս մարզագույքով։ Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններում նույնպես օգտագործվել է այս ընկերության մարզագույքը։ Հայաստանը 111 միլիոն գումար է հատկացրել նոր մարզաձողերի ձեռքբերման համար, որպիսի ծանրորդներն ունենան անհրաժեշտ ամենը, ինչը կօգնի նոր հաղթանակներ կերտելու համար։ Շատ ուրախ ենք, որ մեր սպորտսմենները հիմա հրաժեշտ մարզվեն ու հիմա կարևորը ձողը չի, հիմա կարևորը ապագա հաղթանակներն են, որին բոլորը սպասում ենք, ակնկալիքներ ունենք, պիտի հաջողություն մաղթենք, որ լավ ելույթ ունենան։ Մենք էլ իրենցով հպարտանանք իրենց հաջողությունը։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գիլոյանը նշեց, որ մարզագույքը ստացել է ոչ միայն հավաքականը, այլ նաեւ այն մարզադպրոցները, որոնք իսկապես արդյունք են ցույց տալիս։ Մասնավորապես 6 հավաքածու ուղարկել են Գյումրի։ Բարազդատ Լալայանի դպրոցը 3 ամիս առաջ չուներ մարզման համար համապատասխան ծառայություն, եւ մենք ուրիշ տեղից վերցրել ժամանակակից տվել ենք։ Հիմա կունենա այնտեղ քոլեջը կստանա, Օլիմպիական չեմպիոն Իսրայել Միլիտոսյանի մարզադպրոցը կստանա, Յուրիկ Վարդանյանի անվան մարզադպրոցը կստանա Վահան Միջահարյանը։ Կարճ ասած, Վանաձորի մարզադպրոցը նորակառույց կանանց նախատեսված մեկ հավաքածուել այնտեղ կստանա։ Կարճ ասած, սա այն թվականակներ, որով մեր նվազագույն հոգսերը հոգացին։ Փոխնախարարը նաև ավելացրեց, որ ապագայում ևս նախատեսվում են նոր մարզագույք ձեռք բերել։ Մենք գույքային ծրագիր ունենք եւ նախատեսում ենք ելի ձեռք բերել նոր հավաքածուներ ծառայող։ Հիշեցնենք, որ Տոկիոյում կայանալիք 32-րդ օլիմպիական խաղերին Հայաստանը կներկայացնեն ծառորդներ 109 կիլոգրամ քաշային Սիմոն Մարտիրոսյանը եւ 59 կիլոգրամ քաշային Իզաբելա Ելյանը։ Մարիամ Նազարյան, Գևորգ Ղազարյան, Արման Թովմասյան, լուրերի համար։ Եվ ոչ